Փետրվարի 28-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջ միացնում ընդունեց պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Վրաստանի պաշտպանության նախարար Իրակլի Ղարիբաշվիլին և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ուղեկցությամբ։ Նորին սրբությունը կարևորեց երկու երկրների պաշտպանության նախարարությունների միջև առկա սերտ կապերը, գոհունակությամբ փաստելով, որ պետական տարբեր մակարդակներում ձևավորվել է արդյունավետ փոխգործակցություն և բարեկամական ջերմ հարաբերություններ։ Անդրադառնալով հայ և վրաց ժողովուրդների պատմական անցյալին, հայոց հայրապետն ընդգծեց, որ երկու բարեկամ ժողովուրդների հարաբերությունների մեջ առանձնակի դերակատարություն է ունեցել քրիստոնեական հավատքը, ինչի շնորհիվ էլ կարողացել են տարածաշրջանում համատեղ հաղթահարել բազում փորձություններ։ Իր հերթին պարոն Իրակլի Ղարիբաշվիլին, խոսելով պատմական խորը արմատներ ունեցող հայ-վրացական հարաբերությունների մասին, հաստատեց, որ դրանք պետք է ամուր պահել։ Անդրադառնալով աշխարհում տիրող պատերազմական իրավիճակներին և հակամարտություններին, նախարարը նշեց, որ դրանք մարդկային կյանքում սիրո և հավատքի պակասի հետևանքն են։ Հայոց հայրապետը և Վրաստանի պաշտպանության նախարարը կարևորությամբ շեշտեցին, որ երկու երկրների միջև հարաբերությունները պետք է խարսխված մնան միայն եղբայրական սիրո և գործակցության վրա։ Զրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց եկեղեցի բանակ համագործակցության արդյունավորությանը և բանակում եկեղեցականների կողմից իրականացվող հոգևոր ծառայության փորձառությանը։ Այս իմաստով Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը գոհունակությամբ հաստատեց Մայրաթորի և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության միջև արդյունավետ համագործակցության փաստը, կարևորելով, որ երկրի խաղաղությունն ու անվտանգությունն ապահովող զինվորների կողքին մշտապես աղոտ քնչի և նրանք ամուր լինեն նաև իրենց հոգևոր կյանքի և ազգային ոգու արդյունությամբ։